ապրում ենք դժողքում եւ մենք ճունենք պետականություն եւ դրա միակ մեղավորը Նիկոլ Փաշինյանն է։ Ես 33 տարեկան եմ եւ չեմ տեսել մարդ, որը թքում է մի մարդու վրա։ Ես տեսել եմ գազանանոցում ուխտ, ով կարող է թքել մարդու վրա, եւ թքելուց եմ տեսել, դրա համար համեմատել եմ ուխտի հետ։ Հիմա թող Ալեն Սիմոնյանը կամ իր պաշտպանը ինձ ասեն, չէ, եղբայր, ուխտ չի, գորիլայա կամ չգիտեմ, կամ ինչ որակում որ կտան դրան։ Ուղղակի երևի սեպտեմբերին էլի ուզում է գնա Իսպանիա, բայց ես չեմ վճարել այդ գումար եւ չեմ խնդրել ներողություն, նույնիսկ եթե ես պետքա կալանավորվեմ։ Մենք երբևիցե մեր կուսակցությունը նման պարակտումներ չի մցրել եւ օրինակ Էդմոն Մարոկյանը նման երևույթներին տվել է իրենց պատասխանները, երբ հնչել են մեր հասցեին մեղադրանքներ անհիմն։ Շտապեցին ընտրության եւ ինչ ունենք, ճիշտ է Սերժ Սարգսյանը միևնույնն է, Նիկոլ Փաշինյանի հետ պետք չէր գնալ ընտրության։ Հիմա եւս մեկ անգամ ես ասում եմ, Նիկոլ Փաշինյանի հետ արտահերտ ընտրությունների գնալը եւս 5 տարով երկարացնելու Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարումը։ Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական կառույցի փոխնախագահ Աշոտ Անդրեասյանին, շնորհակալություն պարոն Անդրեասյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ հրավերի համար շնորհակալ, Հրանտ ջան։ Պարոն Անդրեասյան, այսօր տոն է, չգիտեմ, նշելու առիթ ունենք թե չունենք, այնուհանդերձ մեր սահմանադրության օրն է։ Ինչ կասեք այս մասին, Նիկոլ Փաշինյանը իր ուղերձում նշեց, որ մեզ պետք է նոր սահմանադրություն, նույնն ասում է նաև Իլհամ Ալիևը, մեզ պետք է նոր սահմանադրություն, թե ոչ։ Մենք բազմիցս նշել ենք այս խոսակցության հետ կապված, որ Նիկոլ Փաշինյանը սահմանադրությունը ցանկանում է փոխել Ալիևի եւ թուրքերի հորդորով, որովհետեւ այնտեղ կան կետեր, որոնք վերաբերում են Արցախին, որը ուղղորդված դիպում են Ադրբեջանից Նիկոլ Փաշինյանին փոփոխելու եւ իրենց հարմարեցնելու համար։ Ցանկացած տոն Նիկոլ Փաշինյանը արժե զրկել է, ցանկացած օր մեզ համար, ցանկացած հայի համար, ով մի փոքր սիրում է Հայաստանը, մի փոքր սիրում է հայրենիքը, Նիկոլ Փաշինյանը վերածել է դժողքի։ Սահմանադրությունը նրա համար է, որպեսզի Հայաստանի Հանրապետության պետականությունը, Հայաստանի Հանրապետության անկախությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին լինեն պաշտպանված, լինեն ապրեն մի երկրում, որը իր մասին կմտածի եւ երկիրը լինի այնպիսին, որի մասին կմտածեն ժողովուրդը եւ կառավարությունը, սակայն մեր երկրում բացառապես ոչինչ չի գնում այնպես, ինչպես պետք է լիներ կամ ինչպես սահմանադրությամբ է գրված։ Նիկոլ Փաշինյանը պարզապես, նորից եմ գրկնում, կատարում է թուրքերի հրահանգները, կատարում է Ալիևի ցանկացած պահանջ։ Նաև մի փոքր թեմայից շեղվելով ասեմ, որ Պաղեստինի անկախությունը ճանաչելու հետ կապված նույնիսկ նա արեց Թուրքիայի հորդորով, որովհետև Էրդողանի հետ հեռախոսազրույց ունեցավ եւ դրա մասին չթաքցեց նաև Էրդողանը։ Սա խոսում է մասին, որ ինքնին արդեն իսկ Հայաստանի Հանրապետությունը կորցրել է պետականությունը, Հայաստանի Հանրապետությունը անկախ չէ, Հայաստանի Հանրապետությունը Թուրքիայի եւ Ադրբեջանի լծի տակ է եւ այստեղ ղեկավարում է մի անձնավորություն, ով նրանց, չգիտեմ, ագենտն է, ով նրանց ծառան է, եւ այսօր սահմանադրության տոն շնորհավորելուց, օր շնորհավորելուց կամ սահմանադրությունից խոսելուց, ես կարծում եմ մենք պետք է հասկանանք, որ դա անիմաստ է, որովհետեւ նախ եւ առաջ պետք է մեր երկիրը լինի այնպիսի մարդկանց ձեռքերում, ովքեր հայ են, հայամետ են եւ կգործեն Հայաստանի Հանրապետության, Հայաստանի պետականության, սահմանադրության եւ ժողովրդի շահերից բխելով։ Իսկ Նիկոլ Փաշինյանը այդ իմ նշած մարդու հակապատկերն է։ Եվ մենք նորից եմ նշում, ցանկացած տոն, ցանկացած օր կլինի դա սահմանադրության օր, անկախության օր, հաղթանակների օրեր, որը մսխեց Նիկոլ Փաշինյանը, մենք չունենք։ Մենք ապրում ենք դժողքում եւ մենք չունենք պետականություն եւ դրա միակ մեղավորը Նիկոլ Փաշինյանն է։ Պարոն Անդրեասյան, Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ այս սահմանադրությունը կարված է Սերժ Սարգսյանի հակով, բայց 6 տարի շատ լավ հարմարվեց այդ կոստյումի մեջ։
եւ իր լիազորություններն էլ գնալով այն կարգի ավելացրեց, որ այսօր դարձել ենք ոստիկանապետություն։ Ինչ կասեք այս մասին։ Այդ առհասարակ Նիկոլ Փաշինյանի ասացները բազմից ծապացուցվել են, որ սուտ են եւ տարբեր ժամանակներում իրար հակապատկեր են, հակասում են իրար։ Նիկոլ Փաշինյանը շատ փոքր անձնավորություն է, որ Սերժ Սարգսյանի որովից է քայլ քննադատի կամ ՀՀ երրորդ նախագահի ինչ որ մի գործողություն դնի կասկածի տակ, ճիշտ է թե սխալ, որովհետեւ Սերժ Սարգսյանը հող է ազատագրել, Սերժ Սարգսյանը այնպիսի Հայաստանը մեզ թողել, նվիրել, պարգևել, որտեղ մենք հաղթանակած էինք, որտեղ մեր բանակը անառիկ էր եւ հաղթական էր, որտեղ կար երկու պետություններ, Արցախ եւ Հայաստան, որտեղ ոստիկանները մարդկանց չէին ծեծում, չէին կրակում մարդկանց վրա, եւ եթե մենք համեմատենք նույնիսկ դեպքերը իրար հետ տարբեր ժամանակների, երբ ոնց եւ ինչ է եղել, հենց նույն մարտի 1-ը չնայած դա Սերժ Սարգսյանի օրոք չի եղել, այսինքն Սերժ Սարգսյանը նոր նախագահ էր դարձել այդ ժամանակ եւ նույնիսկ չէր էլ հասցրել պաշտոնավարել, չէր էլ հասցրել իր երդումը տալ որպես նախագահ, թե այդ տերորիզմը, որը տեղի ունեցավ Սերժ Սարգսյանի օրոք, Սարի թաղի դեպքերը եւ մնացածը, մենք պետք է իրար հետ ուղիղ համեմատականներ տանենք, որ ժամանակ, երբ ցուցարարները եւ բողոքի ակցիա իրականացնողները ինչ են արել եւ ինչ են պահանջել։ Մարտի 1-ին նախ հավաք կազմակերպողը կամ հավաք կազմակերպողներից պատասխանատուն եւ կոչեր հղողը Նիկոլ Փաշինյանն էր, ով ամենաբռնի կոչերն էր հնչեցնում, ով ասում էր, որ իր հոգին փառավորվում է եւ երբ ոստիկաններից մահակներ են վերցնում եւ այդ մահակներով ծեծում են ոստիկաններին, իր հոգին փառավորվում էր, երբ նա կոչ էր անում Հայաստանից վտարել Ղարաբաղցի տականքներին, չէ՞, դա նրա խոսքերն են, երբ Մատենադարանի մոտ կոչ էր անում ցուցարարներին գործողություններ անել։ Մարտի 1-ին ցուցարարները թալանում էին խանութներ եւ Նիկոլ Փաշինյանի եւ տարբեր պաշտոնյաների եւ տվյալ հավաքի պատասխանատուների հեռախոսազանգերի ձայնագրություններից մենք բոլորս տեսել ենք, որ օրինակ մարդկանց հոգին նորից փառավորվել է, երբ նրանք խանութներ են թալանել, ոստիկան են սպանել, չէ՞, ոստիկանի վրա կոկտել մոլոտովներ են շպրտել, այսինքն նայեք ինչ գործողության, ինչ համարժեք պատասխան է տրվել եւ ինչ գործողության ամսի 12-ին ինչ չհամարժեք պատասխան է տրվել, երբ չգիտեմ 20-30 անգամ գրակեցին ժողովրդի վրա, բազմաթիվ մարդիկ վնասվածքներ ստացան, կարող էին նույնիսկ զոհվել, մահ կարող էր գրանցվել, մարդ կարող էր կորցրել, եւ այնտեղ կային նաեւ երեխաներ մանկահասակ, որոնք նույնիսկ չգիտեմ այդ գրակողը ինչպես է մտածել, որ գրակել է, որովհետեւ իրենք էլ գիտեին, որ այդտեղ երեխաներ կան, երեխաների կողքրումբեր էին պայթում, եւ Նիկոլ Փաշինյանը, ինչ եմ այսքան երկար խոսում, չէ՞, դուք համանդրության մասին հարցրեցիք, որ Նիկոլը ասել է, որ Սերժ Սարգսյանի հակով կարած կոստյում է, որ ազգային ժողովի ամբիոնից Նիկոլ Փաշինյանը հորդորում էր ոստիկաններին այո գրակել ժողովրդի վրա իրենց գործը անել, եւ երբ Նիկոլ Փաշինյանն էր փողոցում, հորդորում էր ոստիկաններին ժողովրդին չբերման, չենթարկել ոստիկանական բաժանմունքներ, այսինքն Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ պետք է արագաչափերը հանի, որ գա, բայց չի հանել, Նիկոլ Փաշինյանը ասում էր Արցախ Հայաստանը եւ վերջ, բայց Նիկոլ Փաշինյանը հիմա ԱԺ ամբիոնից ասում է, որ կամ կառավարությունից, որ Արցախը դա Ադրբեջանը, երբ նրան ընդդիմադիր պատգամավորները հարց են տալիս, դուք այն ժամանակ էիք ստում, թե հիմա, ասում են այն ժամանակ, այսինքն Նիկոլ Փաշինյանը ապացուցել է, որ ստախոս է, եւ հետեւաբար այն միֆը, որ այդ սահմանադրությունը Սերժ Սարգսյանի հակով կարած կոստյում էր, դա Նիկոլ Փաշինյանի սրիկայություններից եւս մեկն է, որը տարածում է գտել եւ որը այնպիսի արձագանք է ստացել, որ մենք կարող ենք այստեղ քննարկենք Նիկոլ Փաշինյանի հետ կապված
ցանկացած բան ինձ համար սուտ է եւ կեղծիկ։ Նիկոլ Փաշինյանի հետ ամեն ինչ պարզ է։ Իսկ ինչպես կգնահատեք այն, որ նույն դեսպանատները, միջազգային հանրությունը լռությամբ տարան, հա, եւ որևէ մեկը չդատապարտեց այս գործողությունները կամ առնվազն անատամ հայտարարություններով հանդես եկան։ Սա էլ փաստորեն մարդ է։ Նիկոլ Փաշինյանը ձեռք է տալիս արտաքին խաղացողներին, որովհետեւ թուլամորթ քաղաքական գործիչ է։ Այսինքն, եթե Սերժ Սարգսյանին ասում էին Արցախը տուր 5 միլիարդով, Սերժ Սարգսյանը ասում էր, որ այդտեղ իմ ընկերների, իմ ժողովրդի, իմ եղբայրների արյունն է թափվել եւ ես պատրաստ եմ երկու անգամ կրկնակին տալ, որ հրաժարվի թշնամին Արցախից, չէ՞, այդ խոսակցությունը մենք բոլորս լսել ենք։ Այսինքն Վլադիմիր Պուտինին, Ջո Բայդենին, Էրդողանին, Ալիևին, Լուկաշենկոին ձեռք է տալիս մի անձնավորություն, որտեղից որ իրենք ունեն շահ, ով ՀՀ-երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն է հաղթանակած, տղամարդ, ով չի կարող ուրանալ իր ընկերների արյունը եւ իր ազատագրացողը, թե մի թուլամորթ, ում անունն է Նիկոլ Փաշինյան, ով միշտ տալիս է անբարոյականի պես, անբարոյականներն են միշտ տալիս եւ տալիս են գումարով։ Հիմա ինչով է տարբերվում Նիկոլ Փաշինյանը։ Անբարոյական իր մարմինն է գումարով վաճառում, Նիկոլ Փաշինյանն էլ երկրի գլուխն է եւ վաճառում է երկրի հողերը, ճակերտների մեջ մարմինը, չէ՞։ Անբարոյականի հոգեբանությունն է, որը ձեռք է տալիս դիմացին։ Հրանտ ջան, եթե մենք անբարոյական չենք, մեզնից չեն կարող գումարով մեզ գնել, բայց անբարոյականը երազում է, երբ պետք է գան, իրան եւս մեկ անգամ գնեն, չէ՞։ Նիկոլ Փաշինյանը ուղիղ համեմատվում է ինձ համար անբարոյականի եւ մարմնավաճառի հետ։ Դրա համար արտաքին խաղացողներին, արտաքին քաղաքական կենտրոններին եւ դեսպանատներին էլ հենց ուղղորդվում են իրենց պետություններից, իրենց շահերից, որ Հայաստանի Հանրապետությունում երկրի գլխին լինի տղամարդ, երկրի գլխին լինի հայրենասեր մարդ, ով բռունցքը կխփի սեղանին եւ Հայաստանի շահերից կգործի, սակայն դա չի նշանակում, որ չի լինելու։ Պարոն Անդրեասյան, շեշտենք, որ դուք ցցուն օրինակ եք, հա, զուտ բերում ուղակի որևէ մեկին չվիրավորելով, որովհետև արդեն իսկ մի դատական գործ ունեք Ալեն Սիմոնյանին։ Չէ, դե ես իրեն իրենց անուններով եմ կոչում, համեմատական եմ տանում անբարոյականի պահվածքի եւ Նիկոլ Փաշինյանի պահվածքի մեջ, որոնք մի տոկոսով իրարից չեն տարբերվում։ Անդրադառնանք այդ դատական գործին, Ալեն Սիմոնյանը ձեզ դատի էր տվել եւ վերջացել, հա, հերթական նիստը տեղի ունեցավ, ընդհանրապես տախոս եւ այլն ձեր որակումների հետ կապված 2.5 միլիոն դրամ էր պահանջում եւ ներողություն Ալեն Սիմոնյան ձեզնից։ Ինչ գումարներով Ալեն Սիմոնյանը գնաց Իսպանիա հանգստանալու։ Երևի նմանատիպ 2.5 միլիոններով գնաց Իսպանիա հանգստանալու եւ մեր քաղաքացիների հարկերով իմ դատական նիստից կարող եմ ասել, որ հետաձգվել է 3 ամսով, սեպտեմբերի 12-ին է մյուս դատական նիստը, Ալեն Սիմոնյանի պաշտպանը ցանկանում էր հասկանալ, ես Ալեն Սիմոնյանին եմ արդյոք վիրավորել, թե բոլոր նիկոլականներին, չգիտեմ, դա ինչ պետք է իր համար փոխել, բայց ես պետք է ասեմ, որ ես ոչ ոքի չեմ վիրավորել, ես նորից եմ ասում, իրերը կոչել եմ իրենց անուններով եւ շատ լավ հնարավորություն է Հրանտ ջան հիմա եւս մեկ անգամ պարզաբանելու եւ մեկնաբանելու իմ ասածները, որովհետեւ ես դատարանում եմ ասել, օրինակ, երբ դատավորը, երբ Ալեն Սիմոնյանի պաշտպանը հարցնում էր, օրինակ, որ դուք ասել եք Ալեն Սիմոնյանին տրյապ կա, ի՞նչ այդ քաղաքական որակում է, թե վիրավորանք է, կարող եք ասել, ես ուղիղ պատասխանել եմ, որ ես օրինակը վերցրել եմ հենց Ալեն Սիմոնյանից, որովհետև Ալեն Սիմոնյանը ազգային ժողովի ամբիոնից բարձր, Էդմոն Մարուկյանին ասեց քաղաքական տրյապ կա, չէ՞։ Հետո դարձավ Էդմոն Մարուկյանը հատուկ հանձնարարության դեսպան։ Էդմոն Մարուկյանը իրան ասեց անբարոյականի վաստակ, ինքն էլ ասեց անբարոյականի վաստակը, դու ես այ քաղաքական տրյապ կա։ Հիմա եւ դատավորն էլ իմ պատասխանից բավարարվեց, որ օրինակի համար Ալեն Սիմոնյանն է քաղաքական տարիապկա կամ հենց տարիապկա բառը վերել քաղաքական խոսույթի մեջ, որը կարող է լինել քաղաքական որակում։ Այսինքն, այստեղ նորից պետք է անբարոյականի օրինակը վերեմ։ Անբարոյականը երբ ինչ-որ բան անում է, իր համար նորմալ է, երբ դիմացին իր հանդեպ անբարոյականություն անում, ինքը արդեն սկսում է քննադատել, չհիշելով, որ ինքը այդ նույն անբարոյականությունը արել է։ Ճիշտ է, ես անբարոյականություն չեմ արել, բայց օրինակը շատ տեղին է եւ նաև պետք է նշեմ, որ ես ասել եմ, որ Ալեն Սիմոնյանի մայրը ուխտի նման թքում է ժողովրդի վրա։ Ես ոչ չեմ ասել իր մորը ուխտ կամ
չեմ վիրավորել, ես ժողովրդական բառով համեմատություն եմ արել եւ նաեւ դատարանում նշել եմ, որ ես 33 տարեկան եմ եւ չեմ տեսել մարդ, որը թքում է մի մարդու վրա։ Ես տեսել եմ գազանանոցում ուխտ, ով կարող է թքել մարդու վրա, եւ թքելուց եմ տեսել, դրա համար համեմատել եմ ուխտի հետ։ Հիմա Թողալեն Սիմոնյանը կամ իր պաշտպանը ինձ ասեն, չէ, եղբայր, ուխտ չի, գորիլայա կամ չգիտեմ, կամ ինչ որակում որ կտան դրան։ Ես համեմատություն եմ արել, ոչ թե վիրավորել եմ, եւ կարծում եմ Ալեն Սիմոնյանի 2.5 միլիոնի հանդեպ մեծ ցանկությունը իրան կուրացրել է եւ ինքը չէլ հասկացել, որ ինձ դատի տալով չի կարող ինձ հաղթել, որովհետեւ ես իրան բացառապես չեմ վիրավորել։ Ես ասել եմ, թող Ալեն Սիմոնյանը գնա մտածի, որ հազարավոր քաղաքացիներ իրեն բ-ի տղայով են դիմում։ Նախ Ալեն Սիմոնյանը միանգամից բ-ի տղան հասկացել է այն, ինչ իրենց հոգի հարազատ է, ես ինքը ինչ գիտի բ-ի տղա ասելով, ինչ եմ նկատի ունեցել, կարող ասել եմ բարոյականի տղա, չէ՞, բայց ինքը չէլ ճշտել դա։ Եվ իրան իսկապես հազարավոր քաղաքացիներ բ-ի տղայով են դիմում, եւ 1 սեպտեմբերի 12-ին նիստին ապացույցներով կներկայացնենք հազարավոր քաղաքացիներ, ովքեր իրան բ-ի տղա են ասում Facebook-յան էջերում, հարցազրույցների ժամանակ, տարբեր տեղերում, վիդեոյով, նաեւ նույնիսկ կներկայացնենք, երբ Ալեն Սիմոնյանը անձամբ լայվով ասում է, որ ինչ որ քաղաքացի ինձ տեսավ եւ ասեց բարև բ-ի տղա, չէ՞, այդ տեսանյութը բոլորս տես, այսինքն ես պարզապես ցիտել եմ երևույթը եւ փաստը, որ իր հետ կապված կա, ասել եմ թող դրա մասին մտածի, ոչ թե մարդկանց դատի տա։ Հետեւաբար ես նրան ոչ բ-ի տղա եմ ասել, ոչ իր մորն եմ ուխտ ասել, ոչ էլ իրան անձնապես վիրավորել եմ, պարզապես քաղաքական որակումներ եմ տվել եւ համեմատություններ եմ արել, ուղղակի երևի սեպտեմբերին էլի ուզում է գնա Իսպանիա, բայց ես չեմ վճարել այդ գումար եւ չեմ խնդրել ներողություն, նույնիսկ եթե ես պետքա կալանավորվեմ։ Պարոն Ալիսյան, այսօր ուշագրավ հայտարարությամբ է հանդես եկել Սահմանադրական դատարանի նախագահ, նա ասում է, որ սահմանադրությունն ազատության եւ պետականության հաղթանակն է ավտոիտարիզմի եւ կամայականության նկատմամբ։ Այնինչ մենք խոսում ենք հենց ավտոիտարիզմի դրսևորումների մասին է, հա, խոսքի ազատության նկատմամբ, հալածանք, հետապնդումներ, քրեական գործեր, այսօր մեր քրեակատարողական հիմնարկները լի են քաղբանտարկյալներով, այդ թվում ձեր կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը արդեն տարուց ավել է նստած է։ Այս մարդիկ ինչի մասին են խոսում, երբ իրականությունը բոլորովին այլ է։ Մարդիկ փորձում են իմիտացիա ստեղծել, որ իրենց ասածը ճիշտ է, որ ամեն ինչ նորմալ է մեր երկրում, բայց կարող է չէ, իրոք ճիշտ է, սահմանադրությունը ավտորիտարիզմի նկատմամբ հաղթանակ է, բայց մեր երկրում ոչ սահմանադրությունն է գործում, ոչ օրենքն է գործում, ոչ արդարությունն է գործում, ոչ արդարադատությունն է գործում, ոստիկանը չի ծառայում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, սահմանադրությունը չի ծառայում հայ ժողովրդին, դատարանները որոշումներ են կայացնում բացառապես հրահանգներով, այսինքն մեր երկրում ոչինչ ճիշտ չի գործում, եւ այո, Արմեն Աշոտյանը արդեն 1 տարուց ավել է կալանավորված է, եւ Արմեն Աշոտյանը եւ մենք չգիտենք, թե ինչի համար է կալանավորված, որովհետեւ ոչ նրա նկատմամբ ապացույց կա, ոչ նրա վկաներն են ասում այդ գործով, որ ինքը մեղավոր է կամ ինչ-որ բան արել, այսինքն պարզապես Արմեն Աշոտյանին լրացնելու համար կալանավորել են, որ եւս մեկ անձնավորություն, ով ամենաշատ հետևորդների թիվ ունի ընդդիմադիր դաշտում, չպատրի Նիկոլ Փաշինյանի եւ նրա դավաճանական թիմի եւ թիմակիցների դեմքը։ Այս մարդիկ, նմանատիպ մարդիկ պարզապես պոպուլիզմից ելնելով նման հայտարարություններ են անում, դե հիմա սահմանադրության օրն է եւ պետք է ինչ-որ Facebook-յան ստատուս գրվեր կամ ինչ-որ արտահայտություն արվեր, այսօրվա համար պլյուս դրվեր եւ անցնեին առաջ ամեն մեկը իր տեղը, եւ դա նմանատիպ հայտարարություն է, որը իրականության հետ կապ չունի, եւ այո, կան բազմաթիվ քաղբանտարկյալներ, նաեւ բացի Արմեն Աշոտյանից մեր երիտեւի երիտասարդական կառույցի անդամ Ժորա Ավետիսյանը, ով օրեր առաջ է ազատ արձակվել, սակայն նրա նկատմամբ քրեական գործը չի դադարեցվել, շատ անարդար ձևով կալանավորեցին նրան, երբ պատճառաբանեցին, որ նա ինչ-որ բան է նետել ոստիկաններողությամբ, բայց դրանի պատասխան կան բազմաթիվ տեսանյութեր, երբ ոստիկաններն են նետում ցուցարարների վրա ինչ-որ բան, և ով կարող է ասել, որ օրինակ Ժորան ոստիկանների նետածը չի վերցրել եւ հետ նետել։ Այսինքն այստեղ ոչ արդարադատություն կա, ոչ օրենք կա, ոչ արդարություն կա, եւ պարզապես սա գալիս է մի մարդուց, Նիկոլ Փաշինյանից, ով այս օրերին հեծանիվ է քշում, ով
ում կին է այս օրերին ինչ-որ խանութներից առևտուր անելով PR-ա լինում, ինչ-որ մարդկանց հետ է հանդիպում և ցույց են տալիս, որ իրենց կյանքում ավելի շատ լավ է, սակայն նաև այդ հենց ապացուցումը, որ իրանք բացարձակ սպառված վերնախավ են և իշխանություն և ուզում են նմանատիպ կեղծահարություններով ժողովրդի մոտ ցույց տալ, որ իրենց կյանքում ամեն ինչ լավ է։ Պարոն Անդրեասյան, բայց համաձայնեք, որ մի երկու ամիս առաջ այդ հեծանիվ քշելու, այդ տեսանելն ապահովելու հնարավորությունն էլ Փաշինյանը չուներ։ Հիմա քիչ-քիչ են, որ ասում է, «դուխները տեղն է գալիս»։ Ինչու այն շարժումը, այն ալիքը, որը բարձրացավ, հերթական անգամ կարծես թե հետնահանջ ապրեց, հա, և էլի այս փորձը, որ մտածում էին մարդիկ, էլի հավատով դուրս էին եկել փողոց, այդ ալիքի վրա ինչ-որ փոփոխություն տեղի չունեցավ։ Ուրեմն ես նախ և առաջ պետք է ասեմ, որ շարժումը իր ընթացքի մեջ է և վերադասավորումներ և վերաձևավորումներ են լինում, Սրբազանը ակտիվ հանդիպումների մեջ է, մարզեր է գնում, օրինակ վաղը ես կարդացի, որ Արագածոտնի մարզում է հանդիպման, նայք մարդիկ, ովքեր իրենց երկրի համար պայքարելուց պետք է հոգնեն կամ հիասթափվեն այս կամ այն բանին մասնակցելուց, այդ մարդիկ չեն կարող հասնել հաջողության, եւ այդ մարդիկ ասելով այդ մարդկանց մեջ նաեւ ես եմ, դուք եք եւ մնացած բոլոր մեր են հայրենակիցները, ովքեր գաղափարակից են եւ պայքարի ջատագով են։ Ուզում եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը նախ եւ առաջ սկսեց հեծանիվ քշել նրանից հետո, երբ Սրբազանը ասաց, որ մի ժամանակ կարողանում է իր ժողովրդի մեջ հեծանիվ քշել։ Նիկոլ Փաշինյանի քշած հեծանիվը մի ժամանակվա քշած հեծանիվը չէ, նա Լուսադեմին ժամը 6-ին իր անվտանգության աշխատակիցների տան անդամների հետ, իր կառավարության անդամների տան անդամ կառավարության անդամների տան անդամների հետ, չգիտեմ, ստիպողաբար խնդրելով դուրս է գալիս հեծանիվ քշելու, դե տեսանյութերը հրապարակում են, որ Նիկոլ Փաշինյանը ազատ մայրաքաղաքում հեծանիվ է քշում։ Նայեք, հնարավորություն միշտ էլ կա փորձել խաբելու ժողովրդին կամ դիմացինին, բայց այ դիմացինը արդյոք միշտ խաբնվելու է և պատրաստ է հավատալ, դրա հնարավորությունը միշտ չի, որ կարողանում է խաբողը հասնել այն նպատակին, որին որ ցանկանում է։ Եվ ես վստահաբար կարող եմ ասել ձեզ, որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերաբերմունքը նրան այլևս երբեք չեն կարող լինել այնպիսին, ինչպես որ առաջ էր, և նա շատ ցածր վարկանիշ ունի, և նույնիսկ բոլոր այն քաղաքացիները, ովքեր դեմ են նույնիսկ այս շարժմանը, կողմ չեն Նիկոլ Փաշինյանին, դա բացառապես այլևս փաստ է, որը ոչ ոք չի կարող շահարկել կամ վիճարկել։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը եթե խաբում է ընդդիմությունն, այլ այսպես ասած թևաթափ է անում, որովհետև ամեն անգամ փորձերը ու բերել էլի ինչ-որ մարդկանց, և հետո պարզել, որ չէ, այս մարդիկ մեկը անկեղծ չէր, մեկը այլ նպատակներ ուներ, և այլն ու էլի կոտրված տաշտակի առաջ կանգնելը մարդկանց հիասթափեցնում է, պարոն Անդրեասյան։ Ի վերջո, ինչ անել և արդյոք ճիշտ է այս ուղությունը, հա, ամեն անգամ մի նոր մարդ կա, լինի Բագրատ Սրբազանը, թե մեկ այլ, ինչ որ փորձ անի ու այդ փորձը անհաջող ընթացք ունենա, ու Նիկոլ Փաշինյանը շարունակի մինչև 2026 թիվը իր իշխանությունը վայելել։ Ես հարցին հարցով պատասխանեմ, իսկ եթե չանել այն, ինչ արվում է, ինչ անել, և ով է իմանում պայքարից առաջ ինչպես է լինելու պայքարի վերջնական արդյունքը, կամ ցանկացած, օրինակ սպորտում, երբ երկու ֆուտբոլային թիմեր դուրս են գալիս խաղադաշտ և մեկը միշտ պարտվում է, ինքը, այսինքն, պետք է դուրս չգա խաղադաշտ, իմ ասածի միտքը այն է, որ նախ և առաջ մենք տարբեր քաղաքական ուժեր և մեր հայրենակիցները և իմ կարծիքով նաև այն մարդիկ, ովքեր առաջնորդում են տվյալ պայքարը, պայքարից առաջ չեն իմանում, որ դա անհաջողության է մատնվելու, և եթե մենք անում ենք մեզնից հնարավոր գնացող ամեն ինչ և ինչ-որ բան չի ստացվում, եթե մեր քաղաքացիները գող կլինեն, որ ոչինչ չանենք, մենք չանենք ոչինչ, կամ այսինքն կարող է հարցս կամ պատասխանս ռետորական է, բայց եթե ինչ-որ մարդիկ կան, ովքեր ավելի լավ կարող են անել, թող անեն, կամ եթե պետք չի պայքարել, ուրեմն բոլորով չպայքարենք ու համակերպենք, որ Նիկոլ Փաշինյանը հաղթել է բոլորիս, օրինակ ես երբեք դրան չեմ համակերպվի, և
Ինչ վերաբերվում է այս վերջին պայքարին, ես կարծում եմ, որ համ մարդիկ են պայքարել արդար, համ առաջնորդողներն են, առաջնորդողը Բագրատ Սրբազանն է մաքսիմում արդար եղել ժողովրդի հետ, պարզապես ես չեմ կարող Բագրատ Սրբազանի փոխարեն պատասխանել այն հարցերին, որը հետաքրքիր է ավելի ճշգրիտ, քան որ ինքը կաներ, սակայն նա մեկնաբանել է, որ ամսի 12-ից հետո հասկացել է, որ ոստիկանները պատրաստ են թափել այնքան հայի արյուն, ինչքան որ պետք է, որպեսզի կանխեն այդ շարժումը, և նույնիսկ նաև ի պատասխան դրան շարժումը ընթացքի մեջ է, և Սրբազանը հանդիպումներ է ունենում թե այստեղ, թե մարզերում, որպեսզի սեպտեմբերից, հոկտեմբերից այդ պայքարը նոր թափ ստանա, և ուզում եմ ասեմ, որ տարբեր երկրներում ազատագրական պայքարները դավաճանական և ի ոչ շահ այդ պետության իշխանության դեմ պայքարները տևել են նույնիսկ տասնյակ տարիներ։ Ուզում եմ ասեմ, մենք ոչ մեկս չգիտենք, թե երբ է ավարտվելու հաջողությամբ կամ անհաջողությամբ մեր սկսած ինչ-որ բան, որ դրանից առաջ սկսենք կամ չսկսենք։ Պարոն Անդրեասյան, բայց առնվազն այս 6 տարվա մեջ գիտենք, չէ, ով է գոնե ընդդիմադիր դաշտում, ու պատկերացնել, որ միասնական ճակատով, օրինակ Էդմոն Մարուկյանի կուսակցության հետ, հնարավոր չի, եւ այդ մարդը գալիս է, ողջունում է շարժումը, բայց կռիվ է տալիս նախկինների շողքի հետ։ Գիտեմ, ԱԺԲ, մյուսներ, այդ ճակատով իրականում հնարավոր է։ Նայեք, մենք Էդմոն Մարուկյանին ցանկից հանենք, որովհետեւ նա մարդ կուսակցություն է, և միակն է իմ կարծիքով այն Խաժակյանի հետ, լավ, երկուսով են այդ կուսակցությունում, նույնիսկ իրենց հավատարիմ երրորդը արդեն այդ կուսակցությունից չի, չէ, Անի Սամսոնյանը դուրս է եկել կուսակցությունից, ես այդ մարդկանց լուրջ չեմ ընդունում, և իրանք ինձ համար Նիկոլի դրածուներ են, սակայն մնացած քաղաքական ուժերը, ովքեր ամեն մեկը ունենալով մի քաղաքական շահ, ամեն մեկը մյուսի հետ ունենալով այս կամ այն տարաձայնություն, ես կարծում եմ, այս իրավիճակում բոլորն էլ դրսևորել են իրենց Հայաստանի Հանրապետության շահի մասին մտածելով, որ այս իրավիճակի միակ լուծումը համախմբված պայքարելն է չարիքի և դավաճանի դեմ, ոչ թե ամեն մեկ իր ամբիցիաները և շահերը մյուսի նկատմամբ առաջադրելով կամ արտահայտելով ինչ-որ բաներ աներ, չգար, չմիանար կամ դուրս գար այն մեկի միանալուց, ես նույնիսկ դա եմ գնահատում դրական, որ քաղաքական ուժերի մեծ կոնսոլիդացիա կար, և նաև դրա համար կարող եմ ասել, որ սա նախադեպը չունեցող շարժում է, էր չեմ ասում, և այն պատճառով, որ շատ մեծ քաղաքական կոնսոլիդացիա կար, և նաև ժողովրդական կոնսոլիդացիա կար այս շարժման շուրջ, և էլի եմ ասում, եթե նույնիսկ իմանալով, որ կուսակցությունը ինչ է, ոնց է, մենք ունենք այն, ինչ ունենք, մենք չունենք այլ կուսակցություններ այս եղածներից բացի, որ կարողանանք այս մեկին այն մեկով փոխարինել, մենք անում ենք այն, ինչ հնարավոր է, ես կարող եմ խոսել իմ կուսակցության անունից, մենք ցանկացած պայքարի ժամանակ անշահախնդիր արել ենք այն, ինչը օգուտա լինելու Հայաստանի Հանրապետությանը։ Բայց գալիս է մի փուլ, որ արդեն մոռացած, թե ինչի համար ենք այսպես ասած հավաքվել, Նիկոլ Փաշինյանին այդքան չէին քննադատում, ինչքան ընդդիմադիրները, միմյանց պարոն Անդրեասյան, Սուրեն Պետրոսյանի օրինակը մեջտեղ եկավ, արդեն բոլորը բոլորին սկսեցին մեղադրել, թե ով տապալեց, ով ինչ արեց, ով էր սխալ, ով էր ճիշտ, և այս թեմայի մեջ Նիկոլ Փաշինյանը այլևս չկար։ Տեսնում եք խնդիր, որ մի հատ պետք է նախ հասկանալ ընդդիմադիր դաշտում, ով է, ով ինչ է անում, միանշանակ պետք է հասկանալ, պարզապես իրադարձությունները այնպես են զարգանում, որ ձեր ասացի ժամանակը չի լինում, կամ օրինակ եթե կիրանցում ինչ-որ խնդիր կար, մինչև հասկանային ով մասնակցի, ով չէ, ես ուզում եմ ասել, որ շատ բաներ ինքնաբուխ են լինում, շատ բաներ պահի պարտադրանքի ազդեցության տակ են լինում, և միանշանակ այդ քննադատումները միմյանց հասցեին, և Նիկոլ Փաշինյանին մոռանալը ընդդիմության ամենա թույլ կողմն է, որը խոցելի է դարձնում ընդդիմությանը, սակայն ես էլի եմ ասում, ես կարող եմ խոսել հանրապետական կուսակցության անունից, և մեր կուսակցությունը բացառապես նման խոսակցությունների և նման իրավիճակի նախաձեռնողը երբեք չի եղել, և նաև չի եղել այս շարժման ընթացքում։ Մենք երբևիցե մեր կուսակցությունը նման պարակտումներ չի մցրել, և
օրինակ Էդմոն Մարոկյանը նման երևույթներին տվել է իրենց պատասխանները, երբ հնչել են մեր հասցեին մեղադրանքներ անհիմն։ Դուք ունեք այդ հարցի պատասխանը, թե ինչու անվստահության գործընթաց impeachment չստացվեց, ինչու պատգամավորները մանդատը վայր չդրեցին, ըստ վերջին երկու ամիսներին ամենաշատ քննարկվող հարցերից։ Impeachment-ի գործընթացը չստացվեց, որովհետև Նիկոլ Փաշինյանի կուսակցությունից ոչ ոք, այսինքն ժողովրդի ճնշումը այնքան չէր կամ շարժման գործողությունները այնքան ճիշտ չէին, որ Նիկոլ Փաշինյանի պատգամավորներից ոմանք միանային ինպիչմենթի գործընթացին, և դրա համար էլ չստացվեց, իսկ ինչ վերաբերվում է մանդատները դնելուն, ինչքան մանդատները դնելը կարող է օգուտ տալ իրավիճակին, այնքան կարող է վնաս տալ իրավիճակին, և ինչքան էլ մանդատները դնելը կարող է օգուտ տալ իրավիճակին, նաև կարող է մանդատները չդնելը օգուտ տալ իրավիճակին, որովհետև կարող է պատգամավորները ազգային ժողովում են պետք ինչ-որ մի պահի, այսինքն եթե դու չգիտես իրավիճակը ոնց է զարգանալու, հիմա եթե օրինակի համար մանդատները դրած լինեին մեր պատգամավորները, ինչ էր հիմա լինելու։ Քաղաքական ճգնաժամ, ասում եմ, ի՞նչ է, ի՞նչն է փոխվելու քաղաքական ճգնաժամից։ Քաղաքական ճգնաժամ է արդեն 6 տարի Հայաստանի Հանրապետությունում քաղաքական ճգնաժամ է։ Այսինքն, եթե քաղաքական ճգնաժամը եւ դա չի լուծվում, ինչի՞ պետքա լուծվեր պատգամավորների մանդատները դնելով։ Այսինքն, ի՞նչ պետքա լիներ արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Մենք չենք ցանկանում Նիկոլ Փաշինյանի հետ արտահերթ խորհրդարանական ընտրությունների գրանցում։ Մի անգամ արդեն դրա փորձը եղավ։ Եվ Սերժ Սարգսյանը բոլորին հորդորում էր, որ նրա հետ արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալը սխալ է։ Հիշու՞մ եք։ Եվ պարզապես պետք է բայց մարդիկ վրանները հավաքեցին եւ շտապեցին ընտրության 21 թվականին։ Շտապեցին ընտրության եւ ինչ ունենք, ճիշտ է Սերժ Սարգսյանը միևնույնն է, Նիկոլ Փաշինյանի հետ պետք չէր գնալ ընտրության։ Հիմա եւս մեկ անգամ ես ասում եմ, Նիկոլ Փաշինյանի հետ արտահերտ ընտրությունների գնալը եւս 5 տարով երկարացնելու Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարումը, որովհետեւ ոչ թե ժողովուրդն է Նիկոլ Փաշինյանին ընտրելու, այլ Նիկոլ Փաշինյանը կեղծելու է ընտրությունները եւ 5 տարով լեգիտիմացնելու է իրեն։ Ու ինչ է ստացվում մինչև 26 թիվը, պետք է հանդուրժեք, հույսեր կան դրական, որ եթե ոչ ամառը գոնե աշնանի միջոցով քաղաքական պրոցեսները, եթե աշնանը ստացվի այն պայքարը, որի մասին խոսվում է, շարունակվի, ոչ թե սկսի եւ հաջողության հասնի, փառք աստծո կստացվի, եթե չի ստացվի, արտահերթ խորհրդարանական ընտրությունների իմաստ իմ կարծիքով չկա, որովհետեւ եթե պետք է 26 թվականին ընտրություններ լինեն, ինչքան էլ մենք չհամաձայնվենք հենց այս պահին, որ Նիկոլը մեր վարչապետն է, ավելի լավ է 26 թվականին լինի ընտրություններ, քան հիմա լինի արտահերտ եւ Նիկոլ Փաշինյանը 5 տարով երկարացնի իր պաշտոնավարումը։ Պարոն Անդրեյան, խոսեցինք ընդդիմության մասին, բայց իշխանության շարքերում էլ ամեն ինչ շատ հարթ չէ։ Ալեն Սիմոնյանն ասում է, պետք է հարակվե անեն գնանք Եվրամիության անդամակցենք, Արմեն Գրիգորյանը նույնն է կրկնում, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ինչ Եվրամիության հարակվե, եթե մեզ այնտեղ ոչ մեկ չի սպասում։ Ինչ է կատարվում, իրար ինչ են փորը տալիս։ Նիկոլ Փաշինյանի թիմում էլ կան տարբեր թևեր, կան տարբեր շահեր սպասարկող թևեր, բայց ոչ Հայաստանի եւ ցանկացած երկրի սպասարկող կետեր կան, բայց Հայաստանի շահերը սպասարկող կետեր, թևեր եւ մարդիկ այնտեղ չկան, եւ մեկը Եվրամիության շահերն է պաշտպանում, մեկը ԱՄՆ-ի, մեկը Ռուսաստանի, մեկը իր անձնականը, դրա համար էլ նմանատիպ խոսակցություններ կան, եւ պարզ է, որ այդ թիմից ոչ մեկի շահերը մեր հետ չի կարող համընկնել, որ իրանք փորձեն օրինակ ինպիչմենթի գործընթացի ժամանակ քվարկել Նիկոլ Փաշինյանին դեմ, բայց իրանց մեջ էլ կան խնդիրներ, իրանց մեջ էլ կան ճակեր, իրանց մեջ էլ կան փոխադարձ շանտաժներ միմյանց վրա, որի մասին մենք տեղյակ ենք, եւ ուզում եմ ասեմ, միանշանակ Նիկոլ Փաշինյանը ավարտված պատմություն է, բայց այ պետքա դիմացինը լինի շատ ավելի ուժեղ եւ շատ ավելի հավասարակշռված, որ այդ Նիկոլ Փաշինյանի ավարտված պատմության կոպիտ ասած վերջակետը գա։ Նիկոլ Փաշինյանը առիթը բաց չէր թողում ամեն անգամ նշելը, որ իր իշխանության օրոք կոռուպցիա չկա, պարզեց մի ամբողջ թաղապետարան այդ հաթախված դրա մեջ, հիմա քրեական գործեր է հարուցվել Արաբկիրի թաղապետ, փող թաղապետ, ինչ է կատարվում Փաշինյանի քթի տակ, թե հիմա էլ ինչի թաղապետ եւ փող թաղապետ, Ալեն Փաշինյանի հարցներ, թե հարցներ, չէ՞, եղբոր Ալեն Սիմոնյանի հարցը նկատի ունեք։ Հա, որ կոռուպցիայի համար նրանք կալանավորել էին հետո, բայց եթե Ալեն Սիմոնյանը ազգային ժողովի նախագահը,
Ես դա չեմ համարում նրա հարց, որովհետև ինքը պետական պաշտոնյա է, եւ հո ինքը չէր անելու այդ գործերը, ինքը պարզապես պետք է իր հարսին եղբորը, եղբոր որդուն, չգիտեմ, իր հարազատի միջոցով անի, որ իր կաշին փրկի, չէ՞։ Եթե Ալեն Սիմոնյանն է թաթախված կոռուպցիոն գործընթացների հետ եւ նրա ընտանիքի մեջ, ինչի՞ պետք է թաղապետարանները, դատարանները կամ մնացած այլ կառույցները թաթախված չլինեն։ Եթե ընտանիքի գլուխը ցույց է տալիս, որ այս է ճիշտ տարբերակը, ընտանիքի փոքր անդամները պետք է դրանով չզբաղվեն։ Միանշանակ դա օրինաչափ է։ Ինչ է կատարվում, կատարվում է թալան, որը հիմա է, եւ որին մեղադրում էին ներկաները, որի մեջ մեղադրում էին նախկիններին, բայց տենց էլ չտեսանք ինչ թալան ա եղել նախկինում, եթե եղել էր, թող մարդիկ պատժվեին։ Պարզապես հիմա մի բան է փոխվել, որ միջազգային կառույցները, նույն դեսպանատները աչք են փակում, քանի դեռ այս իշխանությունը պատրաստ է ինչ-որ Ռուսաստանի դեմ թեկուզ ինչ-որ քայլեր անել։ Ես հաղորդման սկզբից խոսեցի, որովհետև այս իշխանությունները ձեռք են տալիս բոլոր աշխարհակաղակական կենտրոններին, որովհետև այս իշխանությունները թուլամորթ են եւ իրենց շահը Հայաստանի Հանրապետությանը չէ, այլ արտաքին խաղացողներին է սպասարկում։ Դրա համար չեն քննադատում ոչ կոռուպցիան, ոչ քաղաքացիների վրա կրակելը, ոչ ինչի համար պետք է օրինակի համար Ամերիկային հետաքրքրի կամ Ռուսաստանին Հայաստանի սահմանազատման եւ սահմանագծման գործընթացում ինչ քանակի հող է Հայաստանի Հանրապետությունը կորցնում, կամ ինչի պետք է իրենց հետաքրքրի կոռուպցիայից մեր մոտ քանի քաղաքացի է դուժել կամ ինչ գործընթաց է, իրենց հետաքրքիրը իրենց շահը, որը Նիկոլ Փաշինյանը լավ սպասարկում է եւ որը վնաս է տալիս հայ ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետության շահին։ Պարոն Անդրեասյան, նաեւ այս առումով ընդդիմությանը հարցեր են տալիս, հա, թե իշխանապողություն լավ եղավ նույն այդ սահմանազատում, սահմանագծման հետ կապված, մյուս հարցերի հետ կապված, ինչպես ենք լուծելու խնդիրները, երբ հիմա հասել ենք մի իրավիճակում, երբ անելանելի է, հա, ի վերջո այս երկիրը անելանելի իրավիճակ չկա, եւ Նիկոլ Փաշինյանի հերացումից հետո հնարավոր է շատ բաներ ուղղել։ Ճիշտ է, Նիկոլ Փաշինյանին էլ ամեն ինչ հասցրել անդունդի եզրին, որ շատ բարդ կլինի որոշ բաներ չի ստացվի, բայց Հրանտ ջան, ցանկացած փոփոխություն, որը կլինի Նիկոլ Փաշինյանին հերացնելով, դա միանշանակ Հայաստանի Հանրապետության, Հայաստանի պետականության եւ հայ ժողովրդի բացարձակ հաղթանակն է լինելու, որովհետեւ միևնույնն է, եթե իշխանություն փոխվի, այդ իշխանությունը լինելու է հայամետ եւ գործելու է Հայաստանի Հանրապետության շահերից եւ ցանկացած անարդար գործընթացի դեմ պայքարելու է արտաքին քաղաքականությունը, այնպես է վարելու, որ Հայաստանի Հանրապետության շահերը լինեն գերակա։ Հիմա մեր արտաքին քաղաքական ապարատը չի ծառայում Հայաստանի Հանրապետության շահերին, դրա համար էլ մենք չենք կարող ասել, որ դե մեկը բան չի փոխվի, թող սենց մնա, որովհետեւ հիմա միանշանակ Հայաստանի Հանրապետությունում շահերը կառավարությունը սպասարկում է դրսին, ոչ թե մեր ժողովրդին։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Հրավերի համար։